Բարև ձեզ, կարճատև դադարից հետո հրապարակումը կրկին եթերում է, այս թողարկմանը դիտեք։ Կառավարության 2021 թվականի գործունեության ամփոփումը ինչ է փոխվել անցած տարում, որ բարեփոխումներն են ուժի մեջ մտել այս ամսվանից։ Հրկարարական շտապօգնության 7 հենակետ 5 մարզում ԱԻՆ-ի աշխատակիցները անբարենպաստ եղանակին վարորդներին մենակ չեն թողնի։ Հունվարի 1-ից արգելվեց պոլիեթիլենային տոպրակների վաճառքը, թեման տաղավարում։ Եվ աշխարհահռչակ բրենդի հագուստ արտադրված Հայաստանում, փորձնական պատվերից հետո տեղացի արտադրողը նոր առաջարկների է սպասում։ Եվ այսպես այս տարվա առաջին թողարկումը սկսենք 2021-ի ամփոփմամբ։ Տարբեր ոլորտներում ինչ ծրագրեր ու բարեփոխումներ են իրականացրել պետական կառույցները։ Կառավարության 365-օրը ներկայացնում ենք 365 վայրկյանում։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի գործունեությունը ամփոփ։ Անցած տարում իրականացվել է 678 սուբվենցիոն ծրագիր, հիմնանորոգվել, նորոգվել ու բարեկարգվել է ավելի քան 570 կիլոմետր ճանապարհ, վերսկսվել են հյուսիս-հարավ ծրագրի աշխատանքները։ Հաստատվեց, Հայաստանում կկառուցվի 200 մեգավատ հզորությամբ ֆոտովոլտային կայան։ Համաձայնագիրը ստորագրվել է Հայաստանի Հանրապետության և Արաբական Միացյալ Էմիրություններում գրանցված Մազդար ընկերության միջև ընդհանուր ներդրումային արժեքը 174 միլիոն դոլար է։ Հայաստանը կունենա ազգային ավիափոխադրող, կառավարությունը Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի կանոնադրական կապիտալում 4 միլիարդ 733 միլիոն 720 հազար դրամ ներդրում է կատարել ավիաընկերության կառավարումն իրականացնելու է Air Arabia։ Մեկնարկեցին Հայաստանում առաջին սանիտարական աղբավայրի կառուցման աշխատանքները, ծրագրի ընդհանուր բյուջեն 11 միլիոն եվրո է։ Կայուն հեռանկարով միջազգային վարկանշային Moody's և Fitch գործակալությունները 2021-ին ամփոփող թողեցին Հայաստանի սուվերեն վարկանիշը։ Standard & Poor's-ն էլ առաջին անգամ սուվերեն վարկանիշը գնահատել է դրական հեռանկարով։ Անցած տարի Հայաստանը Արցախին է փոխանցել ավելի քան 199 միլիարդ դրամ։ Հաստատվել է 2022-ի պետական բյուջեն, կառավարությունը ծախսելու է 2 տրիլիոն 184 միլիարդ դրամ։ Այն 2021-ի հետ համեմատած ավելի քան 10%-ով ավելին է, աճել են հատկապես կապիտալ ծախսերը։ Գերակա ոլորտներում ներդրումային ծրագրերը շարունակում են աջակցություն ստանալ կառավարությունից, 2021-ին մաքսատուրքից ազատվել է ներդրումային 20 ծրագիր։ Մարտից Հայաստանն ապահովվեց COVID-19-ի դեմ պատվաստանյութերով, գործընթացը շարունակվում է։ Հայաստանը սկսեց նաև Sputnik Light պատվաստանյութի արտադրությունը։ Վերապրոֆիլավորվեցին 3 տասնյակ բժշկական կենտրոններ։ Տեսչական մարմինները COVID-19-ի դեմ պայքարում ավելի քան 77 հազար ստուգայց են իրականացրել։ Մեր երկրում առաջին անգամ հոգեկան առողջության մանկական բաժանմունք բացվեց, մանկական պալիատիվ խնամքի կլինիկան ևս առաջինն է Հայաստանում։ Երկար դադարից հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ և մասնակցությամբ աշնանը 2 անգամ հանդիպեցին Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները։ Էրբիլում բացվեց Հայաստանի գլխավոր հյուպատոսությունը, իսկ Երևանում Սուրբ Աթորի առաքելական նվիրակությունը։ Մեր երկիրը ստանձնեց ԵԱՀԿ անվտանգության համագործակցության ֆորումի 4-ամյա նախագահությունը։ Հայաստանին փոխանցվեց ՀԱՊԿ նախագահությունը։ Մեր երկիրն առաջին անգամ ընտրվեց ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործադիր խորհրդի անդամ 2021-25 թվականների ժամանակահատվածի համար։ 2021-ին Հայաստանն ավարտեց վարչատարածքային ամենամեծ բարեփոխումը, հիմա ունենք 79 միավորված համայնք։ Շարունակվում է դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագիրը, հիմնանորոգվում է 46 դպրոց, 14-ը Երևանում, 32-ը մարզերում։ Կառավարության որոշմամբ 2022 թվականի հունվարի 1-ից մինչև 25 թվականը կբարձրանա գիտաշխատողների բազային աշխատավարձը։ Պետական բյուջեյով գիտության ոլորտին հատկացվել է 83%-ով ավելի գումար, քան 2021-ին։ Փորձարկվեց կամավոր ատեստավորման ծրագիրը, ուսուցիչները ստանում են աշխատավարձի 30-ից 50% հավելում 5 տարի ժամկետով։ Շարունակվում է 44-օրյա պատերազմի մասնակից ուսանողների և նրանց ընտանիքի անդամների ուսման վարձի փոխհատուցման ծրագիրը, օգտվել է 6330 շահառու, ընդհանուր մոտ 1.4 միլիարդ դրամ։ Շարունակվել են Արցախահայության սոցիալական աջակցության ծրագրերը, 68000 դրամ են ստացել Արցախում հաշվառված կամ փաստացի բնակված, ինչպես չափահաս, այնպես էլ անչափահաս քաղաքացիները։ 25-ից 50000 դրամ էլ ստացել են պատերազմի հետևանքով տեղահանված կամ Արցախում տունը կորցրած առանձին խումբ քաղաքացիներ։ Բարեփոխումներ մանկական շրջանավարտների բնակարանի գնման վկայագրեր տրամադրելու գործընթացում ընդլայնվել է շահառուների ցանկը։ Մինչև այժմ բնակարան գնելու վկայագիր է ստացել 210 անձ,
195-ն արդեն բնակարանատեր է։ Միջազգային չափանիշներին համապատասխան ֆունկցիոնալ պրոթեզավորում պատերազմում վիրավորում ստացած անձանց համար այս պահին ֆունկցիոնալ պրոթեզ է ստացել 123 քաղաքացի։ Հունվարի 1-ից ավելացավ ու նվազագույն կենսաթոշակի չափ սահմանվեց 28,600 դրամը, բարձրացվել են նաև զինծառայողի հաշմանդամության, զոհված զինծառայողի ընտանիքի անդամի կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակները։ Հաշմանդամ երեխա ճանաչված անձի մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստները։ Կառավարությունը 2022 թվականի հունվարի 1-ից հետո ամսական 50,000 դրամ աջակցություն կհատկացնի յուրաքանչյուր երրորդ և հաջորդ երեխայի ծննդյան դեպքում, մինչև երեխայի 6 տարեկանը։ Արմատական բարեփոխումներ են տեղի ունեցել հանրային ծառայությունների մատուցման ոլորտում, այլևս պետական տուրք չի պահանջվի մի շարք տեղեկանքների տրամադրման դեպքում։ Իջևանում և Գյումրիում բացվել են հանրային ծառայությունների միասնական գրասենյակներ։ Երևանում մեկնարկեց պարեկային նոր ծառայությունը։ 2021-ը նաև կանաչ էր, 10 միլիոն ծառնախաձեռնության շրջանակում իրականացվել է 2 համապետական ծառատունք, Գարնանը տնկվել է 300,000, Աշնանը 260,000 տնկի։ Կառավարության որոշմամբ 2022-ի հունվարի 1-ից Հայաստանում արգելվեց մինչև 50 միկրոն հաստությամբ պոլիեթիլենային տոպրակների իրացումը։ Պետական աջակցության ծրագրերով ինտենսիվ այգիների ծավալն ավելացել է 140 հեկտարով։ Գյուղատնտեսական 2021-ին կնքվել է 4279 ապահովագրական պայմանագիր մոտ 5832 հեկտար ապահովագրության համար։ Կնքված պայմանագրերի թիվն ավելացել է մոտ 3 անգամ։ Ավելացվել են մարզիկների նպաստների եւ աշխատավարձերը, նախքին 157 միլիոն դրամի փոխարեն 2021-ին այդ նպատակով հատկացվեց 652 միլիոն դրամ։ Անցկացվեցին սիրողական խճուղային հեծանվավազքի եւ կրոսավազքի Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ մրցաշարերը, արջևում են լողի ու սեղանի թենիսի մրցումները։ Վատ եղանակին վարորդները ճանապարհին չեն մնա։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը փրկարարական շտապօգնության 7 հենակետ է տեղադրել 5 մարզում, ամենաշատը 3-ը Սյունիքում։ Ռազմավարական նշանակության ավտոճանապարհների տակացման կետերում նաև գիշերելու հնարավորություն կա։ Իսկ փրկարարները ոչ միայն վարորդներին ու ուղևորներին են օգնության հասնում, այլև անհրաժեշտության դեպքում հարակից համայնքների բնակիչներին։ Գրիգոր Հարությունյանն է պատմում։ Առանց տոնական հանգստյան օրերի փրկարարական ջոկատները կազմ պատրաստ գործի են միշտ։ Ամեն բանով պատրաստ ենք օգտակար լինելու մեր քաղաքացիներին։ Իհարկե թող Աստված օրը մենք պետք չլինենք, բայց միշտ պատրաստ ենք։ Վարարանի վրա շերտ-շերտ խորոված կարտոֆիլ, թեյ, սուրճ, տաք, թարմ հյուրասիրությունը վատ եղանակի պատճառով ճանապարհին մնացածների համար է։ Առաջին օգնության տակացման կետում ամեն ինչ ունեն քաղաքացիների կանչերի նարագարձականքելու, անհրաժեշտության դեպքում ցրտից իրենց մոտ պատսպարելու համար։ Այստեղ տղաները հանգստանում են հերթափոխով, ու անհրաժեշտության դեպքում նաև քաղաքացիներին ենք վերում, տեղավորում ենք, մինչև առավոտ ուղարկեն գնան իրենց տներով։ Այստեղ թե եղանակը կատաղում է, ապարանի տարածաշրջանում ցրտում է մինչև -30։ Նախկինում ձմեռային հերթապահության վայրեր են Ձիլքարը, Գեղաձորը, վերջին տարիների նարագարձականքման հենակետը Քուչակում է։ Հիմնականում դեպքերը լինում է Քուչակ համայնքից մոտ 15-20 կիլոմետր ներքև և դրանից վերև, դեպի ապարան։ Իսկ մնացած հատվածներում արձագանքման արագացի հրշեշտակական ջոկատը։ Որ ձյան բքի պատճառով քաղաքացիներն արգելափակման մեջ չմնան, հանրապետությունում այսպիսի փրկարարական շտապօգնության 7 հենակետ կա։ Արագածոտնից բացի նաև Շիրակում, Գեղարքունիքում, Վայոց ձորում, Սյունիքում։ Բոլոր հենակետերը այս պահին տեխնիկապես հագեցված են, ինչպես նաև անձնակազմի հետ կապված խնդիր չկա, այսինքն անձնակազմը 24 ժամ ծառայություն է իրականացնում։ Ամենաշատը 3 հենակետ Սյունիքում է, այստեղ երթևեկությունը ծանրաբեռնված է, հատկապես բեռնատարներով։ Գալիս գնում են հարևան Իրանից, Արցախի հետ կապն էլ այստեղով է։ Արագարձականքման կետերն ամենախնդրահարույց հատվածներում են։ Հենակետը սպասարկում է Տաթև գյուղից մինչև Տանձավեր գյուղը, մոտ 10 կիլոմետր սարային է, լեռնային է հատվածում։ Ոչ միայն մեր կասառույցի ձյան պատճառով արգելափակված մեքենաներին, այլև գյուղերին են օգնության հասնում։ Ապարանում քիչ չեն եղել դեպքերը, երբ վատառողջներին պատգարակներով գյուղից հանել, շտապ օգնության մեքենային են մոտեցրել, տեղափոխել են նաև ծննդկանների։ Մի քանի թորնի գունեմ արդեն տարբեր գյուղերից։ Տակացման կետերը կշարունակեն գործել ըստ անհրաժեշտության կախված եղանակային պայմաններից, տեղանքից, Քուչակից օրինակ փրկարարներն իրենց մշտական տեղակայման վայր մարտի կեսից են գնում։
Հունվարի 1-ից արգելվել է մինչև 50 միկրոն հաստությամբ պոլիեթիլենային տոպրակների իրացումը։ Թեմայի մասին զրուցելու ենք շրջակա միջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ Լուսինե Ավետիսյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Ավետիսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Այս օրենքը ընդունվեց 2020-ի գարնանը, բայց արգելքը նոր է ուժի մեջ մտել և թեման շատ արդիական է դարձել, շատ հարցեր կան։ Սկսենք նրանից, թե ինչու մինչև 50 միկրոն։ Շնորհակալություն։ Ինչու մինչև 50, որովհետև 50 միկրոն հաստությամբ և դրանից ավել հաստություն ունեցող տոպրակներն ու պարկերը բավական հաստ են, և դրանք հնարավոր է օգտագործել բազմակի անգամ, և ինչպես նաև դրանց վաճառքի գինը համեմատաբար ավելի բարձր կլինի, ինչը կխոչընդոտի դրանց մեծ պահանջարկին և աստիճանաբար շրջանառությունից հնարավոր է դրանք դուրս գան։ Իսկ մինչև 50 ընդամենը մի քանի րոպեի կյանք է ունենում, խանութից տուն ենք հասցնում և բնությանը մեծ մաս հասցնում։ Դրանք ընդամենը այդ տոպրակները, որոնք այսօր մեզ տրամադրվում են սուպերմարկետներում կամ առևտրի կետերում մինչև 50 միկրոն հաստության, դրանք մոտավորապես 30 կամ 35 միկրոն հաստություն ունեն։ Այսինքն դրանք շատ կարճ ժամանակ ունեն, ինչպես նշեցիք 10-ից 15 րոպե, մենք առավելագույնը 20 րոպե օգտագործում ենք ապրանքի տեղափոխման համար, որից հետո դրանք հայտնվում են բնության մեջ։ Հարյուրավոր տարիներ է տևում մեկ տոպրակի քայքայումը։ Ուժի մեջ է մտել արգելքը, բայց քաղաքացիներն ահազանգում են, որ խանութներում դեռ առաջարկում կամ վաճառում են տոպրակներ։ Ինչ իրավիճակ է, չնայած գիտեմ, որ տեսչական մարմինները կամ տեղական ինքնակառավարման մարմիններն են զբաղվելու այս ամենով, բայց ամեն դեպքում դուք հետևում եք իրավիճակին։ Փոքր մենք, այո, հետևում ենք, ես ինքս անձամբ որպես հաճախորդ, երբ որ այցելում եմ խանութներ, փորձում ենք որպես քաղաքացի եւս ահազանգել, արձագանքել, որ արգելված է եւ այլն։ Կարծում եմ մի փոքր ժամանակ է պետք ամբողջությամբ ընկալելու այս օրենքի, ճիշտ է ինքը բավական վաղ էր ընդունվել եւ ուժի մեջ մտնելու ժամկետն էր սահմանված, բայց այնուհանդերձ հիմա մենք պետք է բոլորս աշխատենք, որ այս օրենքի պահանջը փորձենք պահպանել, կիրարկենք այս օրենքը եւ տեղական ինքնակառավարման մարմինների ջանքերի շնորհիվ, որ պետք է իրենք հսկողությունը իրականացնեն այս օրենքի ապահովման մասով, կարծում եմ աստիճանաբար կարող ենք շատ խանութներ արդեն իսկ ապահովում են այս օրենքի պահանջը։ Տիկին Ավետիսյան, 50 միկրոնը պարզ լեզվով ասած այն տոպրակներն են, որոնցով մենք սնունդը օրինակ տուն ենք հասցնում։ Ինչ է լինում խանութներում առկա մյուս տոպրակների հետ, որոնք օրինակ կշռափաթեթավորման համար են նախատեսված։ Կշռափաթեթավորման համար նախատեսված են պարկերը, որոնք արգելված չեն։ Այսինքն դրանք առանց բռնակների այդ պարկերն են, որոնք անհրաժեշտ են ապրանքների սանիտարական հիգենիկ վիճակի ապահովման համար։ Օրինակ շաքար, նպարեղեն, թեկուզ եւ սուպերմարկետներում միգուցե բանջարեղեն եւ այլն կշռելու համար, բայց դրանք պետք է լինեն առանց բռնակների։ Տիկին Ավետիսյան, թեև նշեցինք, որ տեղական ինքնակառավարման մարմիններն են զբաղվելու վերահսկողությամբ, ամեն դեպքում ինչ է սահմանված այն տնտեսվարողի համար, որը առաջիկայում կշարունակի պոլիեթիլենային տոպրակ առաջարկել։ Մինչև 20-30,000 դրամ տուգանք է սահմանված վարչական իրավախախտումների մասին օրենքով, այսինքն այս տուգանքի չափը սահմանված է առևտրի և ծառայությունների մասին օրենքով արգելված ապրանքների վաճառքի իրացման համար։ Պետքին ավելի ասեմ, պլաստիկի հետ օպրակ արտադրող ընկերությունները հաստրեն են վերապրոֆիլավորվել, գիտեմ, որ օրենքի ընդունումից հետո ձեր նախարարության հետ հանդիպումներ եղել են։ Ոչ միայն օրենքի ընդունումից հետո, օրենքի ընդունումից առաջ այս հարցը առաջին հերթին հենց քննարկվել է արտադրողների հետ։ Իհարկե իրենց համոտ դժվարություններ կան, իրենք փորձում են վերապրոֆիլավորել, փորձում են արտադրել 50 միկրոն եւ ավելի բարձր հաստությամբ տոպրակներ, այնուհանդերձ կամ կենսակայքայվող հումքից վերարտադրեն տոպրակները։ Այսինքն ժամանակահատված այս, որ երկար նշվել էր, այս ժամանակահատվածը հիմնականում տրվել է այդ նպատակով, որպեսզի իրենք կարողանա եւ ոչ միայն իրենք, եւ բոլոր շահագրգեր կողմերը եւ առևտրի օբյեկտները եւ քաղաքացիները եւ արտադրողները կարողանան ադապտացվեն այս օրենքին։ Առաջիկայում նման բարեփոխում, ասեմ, արգելք ասեմ, սպասվում է կրկին բնության հետ կապված, քիչ վնաս հասցնելու հետ կապված։ Այո, մենք կառավարության ծրագրով ամրագրված կետ ունենք, որտեղ նշվում է որպես առաջնահերթ ուղղություն պլաստիկ մեկանգամյա օգտագործման ապրանքների աստիճանական նվազեցումը։ Եվ դրանից բխող ունենք հնգամյա միջոցառումների ծրագրում միջոցառում, եւս առևտրի եւ ծառայությունների մասին օրենքում փոփոխություն ենք նախատեսում, իհարկե դա 24 թվականին է ժամկետ սահմանված, այնուհանդերձ դա կլինեն հաջորդ թիրախային խումբը մեկանգամյա օգտագործման սպասքը։ Հասկանալի է, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես նպես շնորհակալ եմ։
Շարունակենք թողարկումը անցած տարի Սփյուռքի գործերի հանձնակատարի Գրասենյակի միջոցով Հայաստանի քաղաքացիություն է ստացել մեր 9600 հայրենակից։ Նրանց Հայաստան վերադարձնելու համար Գրասենյակը բազմաթիվ միջոցառումներ է անցկացնում օնլայն թե օֆլայն։ Հայրենադարձությունը խթանելու նպատակով նաև առանձին կենտրոն են գործարկելու։ Հայրենիք վերադառնալու դրդապատճառները տարբեր են։ Իմ գործընկեր Նարա Եփրեմյանն այցելել է գերմանացի հայուհի Զույգին, նրանք որոշել են Հայաստան գալ իրենց փոքրիկին հայկական միջավայրում մեծացնելու համար։ Միրկոն ու Տաթևը դստեր Սալոմեի հետ Հայաստան են տեղափոխվել 2020-ին։ Գերմանացի հայուհի Զույգը ծանոթացել է Երևանում, ամուսնացել ու տեղափոխվել Գերմանիա, հետո Թայլանդ, նորից Գերմանիա։ 8 տարի անց որոշել են իրենց մշտական հասցեն՝ գալ Տաթևի հայրենիք, այն էլ ամենադժվար ժամանակահատվածում։ Սեպտեմբերի 11-ին ենք հասել Հայաստան ու իսկապես ինչպես բոլորը շատ դժվարությունների մեջով ենք անցել։ Յուրաքանչյուր րոպե կարող ենք հավաքել մեր ճամփրուկները ու մեկնել Գերմանիա, որովհետև ամեն ինչ ունենք այնտեղ ապրելու համար, բայց տոնց միտք չի եղել, որ գնանք կամ ինչու եկանք այս ժամանակ։ Հայաստան տեղափոխվելու որոշումը դժվար չեն կայացրել։ Երկուսն էլ այստեղ աշխատանք ունեն։ Միրկոն գործի բերումով շատ է ճամփորդել։ Նրա կարծիքով Հայաստանը Ասիայի եւ Եվրոպայի հետաքրքիր համադրությունն է, հենց դրանով է գրավել։ Ապրել եմ Գերմանիայում, Չինաստանում, Թայլանդում, շրջել եմ եվրոպական տարբեր երկրներում, եղել նաև աֆրիկյան երկրներում, հարավային Ամերիկայում։ Ծանոթացել եմ ասիական ու եվրոպական մշակույթներին։ Այստեղ զգում եմ ինձ ինչպես տանը։ Պետությունը հայրենադարձությունը խթանող մի քանի ծրագիր է իրականացնում։ Վերջերս անցկացված հայրենադարձության շաբաթվա ընթացքում օնլայն եւ օֆլայն Սփյուռքի լսարանին ներկայացվել են հայրենիք վերադառնալու հնարավորությունները։ Հարյուրավոր մեր հայրենակիցներ, երևի համեստեմ թիվը ասում, միացել են այդ համաժողովներին եւ ստացել են բավական մանրամասն տեղեկություն նրա մասին, թե ինչ է նշանակում հայրենադարձություն, ինչ է պետք անել այդ հայրենադարձության համար, ինչ սպասել հայրենադարձության դեպքում, ինչ խոչընդոտներ կան, ինչ լեզուն ինչ դեր է խաղում այդ ամենում եւ այլն եւ այլն։ Հայրենադարձության շաբաթը եզրափակվել է Հայաստան եկած ընտանիքների երեխաների ամանորյա միջոցառումով։ Զարեհ Սինանյանն ամփոփում է. անցած 1 տարվա ընթացքում Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակ է եկել 1000 հայրենադարձ, դիմել տարբեր խնդիրներով, իսկ մոտ 3000-ին տրամադրվել է օնլայն խորհրդատվություն։ Սփյուռքի տարբեր գաղտոջախներում ապրող մեր 9600 հայրենակից ընդունել է Հայաստանի քաղաքացիություն։ Հայրենադարձության նողված ծրագրերը կշարունակվեն նաև 2022-ին։ Սա նախ դրական ազդակ է իրենց, որ գիտեք, հայրենադարձության իմաստով ոչինչ չի փոխվել։ Հայաստանը էլի մնում է հայ մարդու համար միակ երկիրը, որտեղ հայ մարդ կարող է հայ մնալ, կարող է երեխաներին հայեցի մեծացնել։ Մարդիկ հասկանում են, որ Հայաստանը իրականում այն կատակլիզմիկ վատ վիճակը չի, որ շատ հաճախ ցավոք, շատ այսպես կոչված մամուլի միջոցներ տարածում են Սփյուռքում, փորձելով առաստականորեն բարոյալքել մեր հայրենակիցներին եւ տրամադրել հայրենիքի դեմ։ Հայրենիք վերադառնալու դրդապատճառները կարող են տարբեր լինել, ասում է Տաթևիկը։ Մեկի համար տարբեր ծրագրերն են, մյուսի համար ուղակի հոգու կանչը։ Նա իր ընտանիքի հետ որոշեց գալ իր արմատներին մոտ լինելու, աղջկան նաև հայկական միջավայրում մեծացնելու համար։ Եթե ես նայեմ իմ շատ ընկերներին, ովքեր երկար ժամանակ ապրել են դրսում, նույնիսկ եթե լավ աշխատանք են ունեցել դրսում, ինչ որ բան պակաս ա եղել իրենց կյանքում ու հենց այդ իրենց կանչել հետ, այսպես ասած։ Հայ-գերմանական ընտանիքում մեծացող Սալոմեն, որ խոսում է միանգամից հայերեն, գերմաներեն, անգլերեն, այժմ էլ սովորում է ռուսերեն, Երևանում հայրիկին հայերեն է սովորեցնում, որ նա էլ իր նման սիրի Հայաստանը։ Ինձ դժվար չի գերմաներեն եւ հայերեն։ Իսկ ո՞րն է քեզ ավելի հարազը։ Հայերեն։ Սալոմեի ծնողները լիահույս են, որ դուստրը կվերցնի հայկական ու գերմանական մշակույթների լավ կողմերը։ Աշխարհահռչակ բրենդի հագուստ արտադրված Հայաստանում։ Տեղացի եւ հայրենադարձ գործարարներին բանակցությունների միջոցով հաջողվել է Հայաստան բերել Զարա ապրանքանիշի առաջին պատվերը։ Վստահությունը հայ արտադրողի հանդեպ այնքան մեծ է եղել, որ պրեմիում դասի հագուստ են պատվիրել։ Այն արդեն վաճառվում է եվրոպական շուկայում։ Հագուստի արտադրության փորձնական ու հաջողված գործարքից հետո հիմա սպասում են արդեն հերթական պատվերներին։ Հայտնի անունների հետ գործակցությունը շարունակական է լինելու։ Դրա համար նոր ներդրումներ են անում աշխատ տեղերը ավելացնում։
Էսա մեր հաջողված գործնազարը, իդ առաջինը։ Իսպանական Zara բրենդի Made in Armenia պիտակով այս մոդելն արդեն վաճառվում է հագուստի աշխարհում հայտնի ապրանքանիշի եվրոպական խանութներում։ Միջազգային բրենդի հետ գործակցելու նրանից Հայաստան պատվեր բերելու ուղղությամբ հայ արտադրողները բանակցել են մի քանի ամիս։ Հաստատված մոդելն ու առաջին պատվերը 10,000 օրինակից գլուխ են բերել արագ 1 ամսում։ Premium Kit-ի մեջ, ոնց որ մտնեք Zara-ի սայթի վրա, էսա կտենաք ստեղ, կբացվան, այնպես որ տենում եք մի քիչ բարդ մոդելը, այդքան հեշտ չկարել է, բայց ոնց որ ասում էի, մեզ վստահում էին մեր գործի համար եւ մեր տեխնոլոգիայի համար, որ մենք հասնենք։ Ջիջերյան ընտանիքը տեքստիլ ոլորտում է մոտ 30 տարի, արտադրությունը սկսել են Ֆրանսիայում, հետո տեղափոխվել Բուլղարիա։ 2017-ին հայկական ընկերություններից մեկի Alex Textile-ի կողմից հրավեր են ստացել հայրենիքում համատեղ բիզնես հիմնելու։ Գալով ոլորտի շարժ ու զարգացման դինամիկան տեսնելով, որոշեցին իրենց ներդրումն անել միանալ Made in Armenia արշավին։ Մենք միտք ունենք ավելի մեծ գործառնված ենք տեքստիլում Հայաստանում, տենց կոմպանիա չկար, ոնց որ մեր պես մեծ կամ ուժեղ, եւ մեր նպատակը այդ էր, որ էքսպորտ անենք մաքսիմում Եվրոպա ու Ռուսաստան, որ տենց էլ հասնել ենք։ Արտադրում են բլուզներ գործվածքից եվրոպական ժամանակակից պահանջներով, սարքավորումներն իտալական են, ճապոնական, հումքը գրեթե ամբողջությամբ եվրոպական, արտադրանքի 90%-ն արտահանվում է։ Մենք տարեկան մոտավոր 250-300 մոդել ենք ստեղծում, մեր արտադրության պրոդուկցիան 200,000 կտոր կարող անել, ու այս տարի կոնկրետացնում ենք, որ մյուս տարի շատացնենք։ Zara բրենդի հետ առաջին հաջող գործարքից հետո հիմա սպասում են արդեն հերթականին, զուգահեռ բանակցում են միջազգային այլ հայտնի անունների հետ գործընկերների շրջանակն ընդլայնելու եւ նոր պատվերներ բերելու վճռականությամբ։ Ջիջիրյան կրտսերը, ում բիզնես նոր հասցեն Հայաստան բերեց ու պահեց, անկեղծանում է, համեմատաբար կարճ ընթացքում ձեռք բերված գործնական հաջողությունները մոտիվացնում են աշխատել կրկնապատկված ջանքով։ Դաժե մենք Բուլղարիայում կամ Ֆրանսիայում սենց մեծ անուն չեն կաօպերել, ստեղ Ալեքսի գործընկերությունով կարողացանք միա սենց մեծ անուն բերել Հայաստանում, եւ մեզ շատ ուժ է տալիս, որ շարունակենք եւ այդ անունները բարձրացնենք, դրա համար շատ բարդ է։ 90 աշխատողից նախորդ տարի կարող մասնագետների թիվը հասցրել են 120-ի, մոտ 30 նոր աշխատակցի կարիք էլ հիմա ունեն, արտադրության վերազինումը շարունակվում է, նոր սարքավորումների հերթական խմբականակն արդեն պատվիրել են։ Հանրայինի եթերում հրապարակումներ, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, առողջ եղեք, ցտեսություն։